Ողջույն ձեզ, սիրելիներ, Քրիստոսին հետևել ինչ է տալիս մեզ։ Թերևս այս հարցադրումը կարող է դուք ձեզ տրված չլինեք, բայց կան մարդիկ, ովքեր հարցնում են իրենք իրենց. Լավ, քրիստոնյա եղանք, մեզ ինչ տվեց քրիստոնեություն։ Եվ երբեմն այդ հարցի պատասխանը մարդը սկսում է փնտրել նյութական, շոշափելի առարկայական ունեցվածքի մեջ։ Այստեղ է գայթակությունը, որոնց երբեմն տվում է, թե եթե քրիստոնյա դարձան, հավատացյալ դարձան, ուրեմն վերջ պիտի հարուստ լինեն, ամեն ինչ ունենան և կարողանան այս կյանքը խաղաղությամբ և շքեղությամբ ապրել։ Իհարկե այդպես չէ, սիրելիներ։ Այս գայթակղությունը ամեն ժամանակ եղել է քրիստոնյաների մեջ, որովհետև երբ լքում ես ինչ-որ մի կարևոր բան, ուզում ես ինչ-որ մի բան շահես, որ շոշափելի է, որ զգալի է քո կյանքի մեջ։ Քրիստոնյական մեր ապրումի մեջ այդպես չէ, սիրելիներ։ Այս նույն խնդրի առջև ըստ երևույթին կանգնեց նաև Սուրբ Պետրոս Առաքյալը, երբ հետևյալ հարցադրումը արեց Տեր Իսուս Քրիստոսին Մատթեոսի ավետարանի 19-րդ գլխի հետևյալ հատվածով։ Այդ ժամանակ Պետրոսը դիմեց Հիսուսին և ասաց. «Ահա մենք թողեցինք ամեն ինչ և եկանք քո հետևից. Արդ մեզ ինչ կլինի»։ Հիսուսը նրանց ասաց. «Ճշմարիտ եմ ասում ձեզ, որ երկրորդ գալստյանը, երբ մարդու որդին նստի իր փառքի աթոռին, դուք էլ, որ եկաք իմ հետևից, կնստեք 12 աթոռներին, դատելու Իսրայելի 12 ցեղերին. Ամեն ոք, ով թողել է իր տունը կամ եղբայրներին, կամ քույրերին, կամ հորը, կամ մորը, կամ կնոջը, կամ որդիներին, կամ արտերը իմ անվան համար, հայրուրապատիկ կստանա և հավիտենական կյանքը կժառանգի. Շատ առաջիններ վերջին կլինեն, իսկ վերջինները առաջին»։ Այո, սիրելիներ, Տեր Իսուս Քրիստոս խոստումը տալիս է, ով ինչ թողեց, հարյուրապատիկ պիտի ստանա։ Բայց ամենակարևոր բանն է ասում, թողնեք ձեր ունեցվածքը, ձեր տունը, ձեր տեղը հավիտենական կյանքում ինձ հետ լինելու համար։ Ահա մեր քրիստոնյաներիս ուխտն ու նպատակը Քրիստոսի հետևից գնալու։ Քրիստոսի հետևից պետք չի գնալ, որպեսզի այստեղ հարուստ լինենք, հնարավորությունները մեծանա, ճանաչված լինենք, հրճակված լինենք։ Քրիստոսի հետևից պետք է գնալ, որպեսզի այնտեղ Քրիստոսի հետ հավիտենական կյանքը ժառանգենք։ Իսկ այստեղ ինչ որ պակաս է, Տերը ինքը կօգնի, որ մենք լրացնենք և մեր կյանքերը ապրենք տիրոջը փառաբանելով։ Խաղաղություն ձեզ բոլորիդ։